Բարեկամներ, նորից ձեր տան հյուրն է ճամփաբաժան կամ Բաքու քաղաքակրթությունների միջև հաղորդաշարը։ Շարունակենք մեր վերլուծությունները նշված թեմաների բովանդակությամբ։ Նախորդ եթերում շարադրվեց, որ շուրջ 150 միլիոն մահմեդականներով ենք շրջափակված և հայերս ապրել և ապրելու ենք քրիստոնյա հասարակարգով, և ուծացման չենք տրվելու բնականաբար։ Եվ շարունակենք դիտարկումները, թե ինչ է սպասվում մտավոր և հերակա ժամանակներում։ Եվ ինչ քաղաքականություն, ինչ ռազմավարություն պետք է որդեգրենք այս հետ հարատևության համար։ Նախ, երբ որ դիտարկում ենք 100-ամյակները, վերջի 300-ամյակը, յուրաքանչյուր 100-ամյակի սկիզբ սկսվում է համաշխարհային պատերազմով, ուղիղ իմաստով, և մոտենում է ժամանակները, նույն ժամանակները, և անչափ նման է դեպքերի իրադարձությունների շարքը, ընթացքը, և այս ամենը մեզ դաս են, դասեր են, և հարկավոր է, կարծում եմ, թե դաս քաղել և կողմնորոշվել, ինչ անել, ինչ կերպ վարվել։ Նախորդ սխալները, երբ որ դիտարկում ենք հայ ազգի, մեր ազգի ապրելու կերպի, քաղաքական հատկապես ուժերի, կառավարման մտածողության առումով, ըստ իս, մեկ սկզբունքային սխալ ենք գործում, անընդհատ փորձում ենք նմանվել այլոց, ինչ-որ մեկի, ու արդյունքում մոռանում ենք ինքներս մեզ, մեր ձեռքբերումները, մեր կենսապորձը, և արդյունքում անընդհատ սխալվում ենք, անընդհատ։ Եվ կորուստ ենք մատնվում քանակապես տարածքային հայրենիքի կորուստ և այլ և այլ, որի իրավունքը արդեն չունենք, մենք ժամանակակիցներս։ Ինչ է կատարվում։ Մենք ընդօրինակել ենք հիմա, իմասինք մեզ պարտադրել են կառավարման, իշխանության ձևի, պետականության այնպիսի մի համակարգ մոդել, որը էլի մերը չի։ Եվ որ դիտարկում ենք մեր ազգը ներկայիս, այսինքն ազգային արժեքները քաղաքակրթային, որը ժառանգել ենք, որը հասցվել են մեզ, և մենք ներկաները ժամանակակիցներս, որ կոչված ենք կրելու, պահպանելու և զարգացնելու այդ արժեքները, քաղաքակրթային արժեքները, տեսնում ենք, որ բավականին տարբերություն կա, այսինքն մեզ փոխանցված քաղաքակրթային արժեքները բավականին բարձր ու կատարյալ են, և մենք ինչ որտեղ ամփոփորեն և ոչ ճիշտ ենք տնորինում այդ արժեքները։ Անչափ կարևոր է, որ ժառանգությունը, ժառանգները ճիշտ տնորինեն, չփոշիացնեն։ Եվ երբ որ վերջին ժամանակներս, ասենք, ամենա ակնառու հավաքական մտածողության դրսևորմանը հայ ազգի արցախյան շարժման ժամանակ հատա, հատկապես ազատագրական պայքարի, երբ որ չունեինք պետականություն, երբ որ ընդհանրական կառավարման թույլ բաղադրիչներ կային, բայց տեղային անհատականությունները, մարդկային կատարելությունները, հասարակության հավատը անձի նկատմամբ, տեղային խնդիրների առավելագույն կատարելությամբ լուծելով հանրագումարի բերվեց, ստացվեց, որ ընդհանրական շահեցինք և հաղթեցինք գերհզոր մի ողմակի, 7 միլիոն ավել փաստորեն պետության հաղթեցինք, 100,000 մարդով, այսինքն անտրամաբանական այս թվերի հարաբերակցությունը հուշում է, որ և որ հարցերի լուծում է, խնդիրների լուծում է, ներքևից է բարձրանում, և որ յուրաքանչյուր մարդ իր տեղում մտահոգ է իր առաջ դրած խնդրի, և նախորդների ժառանգած այդ քաղաքակրթային արժեքների նկատմամբ պատասխանատվություն ունի, յուրաքանչյուրը իր տեղում առավելագույնս ճշմարիտ ձևով լուծում է հարցը, և այդ
տեղային հարցերի լուծումների հանրագումարը կոչվում է հաղթանակ։ Հիմա մեխանիզմ է պարտադրված, որով վերևից է խնդիրներ տրվում եւ վերևից է խնդիրները լուծվում, չգիտես, մարդը առօրյա կյանքով ապրող մարդը երկրորդային, երրորդային դերակատարում ունի։ Ինչևէ, մեր օրերի այս խառնաշփոթը երում է ամբողջ աշխարհը, մերձավոր արևելքը։ Հիմա ՆԱՏՕ-ում քննարկվում է, ասենք, Սիրիային ռմբակոծելու խնդիրը։ Բաշար Ասադը հայտարարեց, որ Սիրիան գտնվում է պատերազմային իրավիճակում։ Այսինքն, մոտ կամաց-կամաց մոտենում է այն արհավիրքը, որը մարդկությանը պատում է յուրաքանչյուր 100 տարի մեկ, գոնե մեր վերջին ժամանակներում։ Եվ այս ուզենք չուզենք, այդ պետք է հաշվի առնենք, նաև նկատի ունենանք, որ պայմաններում ենք ապրում, գործում եւ պատասխանատվության, գեր պատասխանատվության վիճակում ենք հայտնվել մենք ժամանակակիցներս։ Խնդիրը, երբ որ ինչու է մարդկությունը նման բախումների առաջ կանգնում պարբերաբար։ Երբ որ մենք ասում ենք դավանանք քրիստոնություն, մահմեդականություն, բուդդայականություն, հուդայականություն եւ այլն, դրանք միայն իզմեր չեն, դրանք ապրելու կերպ են, փաստորեն։ Հիմա կամա բախման մեջ են քաղաքակրթություններ, որոնք հետևանք են դավանաբանության, այսինքն առաստված ձևավորված վերաբերմունքի արդյունքում զարգացումների այդ բախումներն։ Այսինքն մահմեդականությունը պահպանողական մնում է տեղում, քրիստոնեությունը առաջադեմ է զարգանում է եւ գնալով այդ անջրպետը խորանում եւ երբևիցե դա բերում է բախման։ Եվ այդ պարբերանությունը, այդ 100 տարիա պարբերանությունը հենց է պեշի։ Եվ դրան էլ երբ որ գումարում ենք, որ քրիստոնյա աշխարհի մեծ ամասնություն, որը կաթոլիկ է, որոնք առավելագույնս գնալով խեղում խեղաթյուրում են քրիստոնեության բուն խորուրդները, եւ այսօր դիտում եմ լրատվություն աշխարհի, եւ Նյու Յորքում 60 հազարանոց արվամոլների շքերթ է, եւ դա համարվում է մեծագույն նվաճում աշխարհի, որպես ազատ գոյացեւի գոյության երկրում, իդեմս Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Համանման այլասերվացության շքերթ էր շուրջ 80 հազարանոց Գերմանիայում։ Այսինքն քաղաքակիրթ կոչված այդ քրիստոնյան, բայց արդեն շեղված ավանդական, դավանաբանական սկզբունքներից հասարակությունները արդեն այն կարգի շեղումներ են ցուցաբերում եւ մասսայական, ոչ եզակի, որ դա դառնում է իրենց նորմ կյանքի ապրելու կերպ, եւ արդյունքում արարիչ չի ներելու եւ կորուսյան է մատնելու միանշանակ։ Եվ այս ամենի թողու բողի պարագայում հայերի պատասխանատվությունը ավելի է մեծանում, որպես առաջի քրիստոնյա ազգ, որպես առաքելական դավանանքի արժեքները կրող ազգ, որպես հասարակություն, որը հետևանք է քրիստոնյա առաքելական դավանանքի արժեհամակարգի, անչափ կարևոր է մեր կերպի մեջ մնալը, որոշիչ է, որովհետև աշխարհը, այդ ամբողջ այս 7 միլիարդ աշխարհը կամ չարը կամենում է այդ խեղաթյուրումներով մեզ փոխել, շեղել մեր դավանաբանական արժեհամակարգից, եւ փոքրաթիվ մի քանի շատ մասնիկ ենք փաստորեն 7 միլիարդի կողքին, եթե համեմատում ենք, ասենք 2-3 միլիոն, որ բուն կորիզն է հայության, դա անտրամաբանական հարաբերակցությունը, բայց մեր խնդիրն է փաստորեն նորից դիմանալ մեր կերպարի պահպանել, դիմանալ մարտահրավերներին,
սերունդը փորձել մաքուր պահել եւ հիմա մենք հայերս բախված ենք ինքներս բախված ենք մեր իսկ նախորդների կերտած քաղաքակրթության այսինքն մեր նախորդներից մեզ հասած քաղաքակրթային արժեքները այնպեսի հզոր են պարզ ու կատարյալ եւ մյուս կողմից էլ այդ մեր անցյալի ժառանգությանը հակակշիր ներկայիս աշխարհի խեղումներն են մեզ պարտադրում հրաժարում խեղում եւ մեր ժառանգությունից հրաժարում որ մեզ գերագույն լարումներ է պահանջում որպեսզի չխեղենք չխաթարվենք եւ պարտադրանքը կատարում է բոլոր ճանապարհներով արցախյան խնդրով չի լուծում սոսկ արցախի հարցը լուծում է ամբողջ հայության ճակատագիրը նախ եւ առաջ ստեսություն մի շնոր հանդիպում բարեկամներ